Mr. Maslyuk, after Vilnius summit, we have another. Պարոն Մասլյուկ, Վիլնյուսում կայացած գագաթնաժողովից հետո վերջնականապես բացահայտվեցին այն խնդիրները, որոնք առկա են Եվրոպայի հարևանության գոտում և արևելյան գործընկերության ծրագրի քաղաքականությունում. Հիմա կարծես Եվրոպական միությունը դադար է վերցրել, որից հետո պետք է վերաիմաստավորվեն այս ծրագրերը. Ինչպես եք տեսնում արևելյան գործընկերության ապագան և այդ ապագայում ինչ տեղ կարող է ստանալ Հայաստանը, որն արդեն ստորագրել է Եվրասիական տնտեսական միությանը միանալու մասին պայմանագիրը։ Okay, that's a very important question. I believe that the Vilnius summit was really a threshold. Այո, Վիլնյուսյան գագաթնաժողովը մեզ ներկայացավ արդեն նոր իրավիճակի պայմաններում։ Անկախ այն խնդիրներից, որոնց մասին գիտեինք բոլորս, հավատում եմ, որ Եվրոպայի արևելյան գործընկերությունը պետք է պահպանվի որպես միասնական պրոյեկտ, սակայն մենք չենք կարող անտեսել ծրագրի անդամ 6 պետությունների նկատմամբ տարբերակված քաղաքականություն վարելու անհրաժեշտությունը։ Դա նշանակում է, որ որոշ երկրներ ընտրել են Եվրամիության հետ հարաբերությունները ների զարգացման ավելի արագ գից, մինչդեռ մյուս երկրներն ընտրել են ավելի թեթև տարբերակ։ Ես կարծում եմ հենց այսպես, տարբեր արագություններով կարող է առաջ ընթանալ այս ծրագիրը։ Անդրադառնալով ձեր վերջին հարցին, հավատում եմ, որ հայերը պետք է որոշեն, ինչ ապագա են իրենց համար տեսնում Եվրամիության հետ հարաբերություններում։ Մենք ունենք բանակցված փաստաթուղթ, որը չի ստորագրվել։ Հիմա աշխատում ենք նոր փաստաթուղթ ունենալու ուղղությամբ։ Բայց մենք կցանկանայինք, որ Հայաստանի ղեկավարությունը և հայ ժողովուրդը որոշեր, թե ինչ տեսակի, ինչ մակարդակի հարաբերություններ է ցանկանում ունենալ Եվրամիության հետ։ Եվրամիության պաշտոնյաները բազմիցս ասել են, որ բաց են, պատրաստ են Հայաստանի հետ քննարկել ցանկացած տարբերակ, որի համար պարզապես սպասում են ձեր առաջարկներին և ձեր տեսլականին, թե դուք ինչպես եք ցանկանում շարունակել համագործակցությունն այս ծրագրի շրջանակում։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետության իշխանություններն առաջարկեցին ստորագրել ասոցացման համաձայնագրի քաղաքական բաղադրիչը Եվրոպական միության հետ։ Այսինքն սա է այն տարբերակը, որը ցանկանում էր Հայաստանը և որը մերժվեց։ Ինչ այլ տարբերակ կարող է լինել, միգուցե Եվրոպական միությունը պետք է առաջարկի։ Well, if the ասոցիացիան համաձայնագիրը խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու պայմանագրի հետ միասին բանակցվել էր, որը որոշվեց չստորագրել։ Ըստ իս, հաջորդ տրամաբանական հանգրվանը պետք է լինի այլ համաձայնագիր կառուցելը, որը մենք հիմա չունենք։ Երևի թե հաջորդ քայլը պետք է լինի բանակցել եւ համաձայնության գալ այլ տեսակի որևէ համաձայնագրի շուրջ, թե ինչ դա կարող է լինել, ես չգիտեմ։ Որքան ես գիտեմ, չկան այս ուղությամբ դեռ բանակցություններ։ Մենք ցանկանում ենք, որ հայկական կողմն ակտիվ թելադրի իր ցանկությունների մասին։ Գուցե հայկական կողմը ցանկանում է այս համաձայնագրի վերանայում, որը եւս հնարավոր է։ In general the EU Armenian relations are. Mr. Maslyuk, as I have said, we have faced many. Պարոն Մասլյուկ, արևելյան գործընկերության տարածաշրջանում Եվրոպական միությունը փաստորեն բազում խնդիրների հանդիպեց, որի կենտրոնում Մոսկվայի դիմադրությունն էր այդ պրոյեկտներին։ Այսօր Եվրոպական միությունը պատրաստ է հաշվի առնել այն առանձնահատկությունները, որոնք ունեն հետ սովետական երկրները։ Եվրոպական միությունը պատրաստ է սկսել աշխատել այս երկրների հետ Ռուսաստանից կախվածությունը նվազեցնելու ուղղությամբ։ Well, certainly there is always fault is always on both sides. Ինչ որ սխալների համար մեղավորությունը սովորաբար երկու կողմերինն է։ Եվրամիությունն իսկապես որոշ սխալներ թույլ տվեց, բայց այսօր կարևոր է, որ կարողանան գտնել որևէ միասնական լուծում։ Ոչ Եվրոպական միությունը, ոչ Արևելյան գործընկերությունը յուրաքանչյուր խնդրի լուծման համար հիանալի գործիք չեն կարող լինել, ինչպես օրինակ անվտանգության բաղադրիչի բացը հարավային Կովկասում լրացնելու համար։ Արևելյան գործընկերությունն այս բացը լրացնելու համար հեշտ լուծում չի կարող գտնել, բայց մենք տեսնում ենք անվտանգության բաղադրիչն այդ ծրագրում ներառելու աջողներով։ Այս բաղադրիչի ներառումը Արևելյան գործընկերության անդամ երկրներին թույլ կտա եւ կօգնի ավելի վստահ գործել, բայց սա կլինի նաև համագործակցության գործիք եվրոպական մեխանիզմների եւ այս տարածաշրջանի երկրների միջև։